Fortuna Yetherum Lerutan Jamais Amolrag Yertakan Tarkum Nebaritzes. Եվ այսպես սնկային թունավորման նոր դեպքեր Լոռու մարզում ինչու բնակիչները չեն հետևում առողջապահության նախարարության հորդորներին, փորձել է պարզել Վաչե Մատինյանը. Ի տարբերություն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 2016 թվականի մայիս ամսին նկատվել է սնկային թունավորումների դեպքերի աճ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանեսյանը նշեց, որ թունավորման դեպքերը գրանցվել են միայն մարզ կենտրոնում, քաղաքացիները թունավորվել են հիմնականում իրենց իսկ հավաքած սնկից։ Այս տարի արդեն սկսվել է սնկային թունավորման դեպքերը մեզ մոտ։ Փետրվար ամսին ունեցանք առաջի դեպքը, մի դեպք մեկ տուժածով, իսկ մայիս ամսին արդեն ունենք 3 դեպք 4 տուժածով։ Այսինքն սեզոնը բացվել է սնկերի և մեր Լոռու մարզում հաճախակի են լինում սնկային թունավորման դեպքերը։ Միջին ծանրության վիճակով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ ստացել են սիմպտոմատիկ և դեզինտոքսիկացիոն բուժում և առողջացնող դուրս են գրվել։ Չնայած Հայաստանի առողջապահության նախարարության բազմաթիվ զգուշացումների, քաղաքացիները շարունակում են օգտագործել իրենց իսկ հավաքած սունկը։ Այդ իսկ պատճառով առողջապահության նախարարությունը ևս մեկ անգամ հորդորում է բնակիչներին լինել ուշադիր, սունկ գնել միայն համապատասխան փաստաթուղթ ունեցող վաճառողներից։ Բնակչությանը կոչ եմ անում պատահական վայրերից չհավաքել, չգնել անհայտ ծագման սունկ, սունկը գնել միայն խանութներից և շուկայից համապատասխան հաստատղթի արկայության դեպքում և բացի դա պատրաստել սունկը խոհարարական ճիշտ մեթոդով, լավ լվանալ սունկը, այնուհետև եփել, եփուկը թափել, նոր պատրաստել։ Անժելա Հովանեսյանը նշեց նաև, որ սնկային թունավորումները կարող են առաջացնել բազմաթիվ բարդություններ, անգամ հնարավոր են մահացության դեպքեր։ Ուստի սունկ օգտագործելուց հետո առաջին իսկ նախանշանների հայտ գալու դեպքում դրանք են սրտխառնոց, փսխում, գլխապտույտ, ցավ, որով այնի շրջանում արհեստամոքսային համակարգի խախտում անհրաժեշտ է դիմել բժշկի։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա կառավարության օպտիմալացման ծրագրի մասին, ինչ է սպասվում Լոռու մարզում, փորձել է պարզել Անահիտ Կարապետյանը։ Կառավարությունը կկրճատի պետական գերատեսչությունների շուրջ 800 ավտոմեքենա, այս մասին հայտարարվեց կառավարության նիստում, տեղեկացնելով, որ կսկսվի նաև քննարկումներ պետական ապարատում կրճատումներ իրականացնելու նպատակով։ Իսկ ինչպիսին է պատկերը Լոռու մարզի գլխավոր կառույցում և ինչպիսին է հայտարարության արձագանքը։ Մեր մարզպետարանում պետք է ունենանք շուրջ թվով 9 մեքենա, այս պահի դրությամբ նույնպես զուգահեռ աշխատանքներ տարվել են և մենք ունենք ընդամենը 6 մեքենա, այնպես որ անընդհատ մենք այդ ուղղությունով աշխատում ենք և վարչապետի հայտարարությունից հետո բնականաբար ոչ միայն մարզպետանը իր ենթակառույցներով, ես համոզված եմ, որ բոլոր կառույցները պետք է լուրջ հետևություն անեն, որպեսզի կարողանանք մեր միջոցները ավելի արդյունավետ օգտագործենք։ Բյուջետային միջոցները խիզ նպատակային և արդյունավետ օգտագործել։ Այսպիսին է գործադրի որոշումը, Հովիկ Աբրահամյանը հանձնարել է նաև, որ բոլոր մարմինները պետք է հանձնարականները սնխժամկետում կատարեն, հետամուտ լինեն, որպեսզի հասարակությունը վստահի իշխանությանն ու կառավարությանը։ Վարչապետի կողմից նման հայտարարություններ եղել են պարբերական և բնականաբար մենք միշտ հետևողական ենք եղել, որպեսի գումարների ծախսը լինի ավելի արդյունավետ և տեսանելի։ Այս առումով ես կասեի, որ մեր մարզում այդ պրոցեսները շարունակական են և գրեթե բոլոր մարզպետանի խորհրդակցությունների ժամանակ մենք անդրադարձել ենք նմանատիպ հարցերի, քննարկել ենք, թե որ ոլորտում ինչպես կարող ենք տնտեսումներ իրականացնել, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ սա մեզ համար, պետական բյուջեի համար շատ կարևոր քայլ է առավել ևս այսօր։ Արթուր Նալբանդյանի խոսքով գրեթե ամեն տարի մարզպետանին հատկացվող պետական միջոցների տնտեսումներ լինում են, և դա միայն խնայողությունների հաշվին։ Վերջին տարիներին մարզպետանին հատկացված նաև հրատապ ծրագրեր իրականացնելու միջոցներից նաև մենք տնտեսումներ ենք ունենում, որովհետև հայտարարում ենք մրցույթներ և մրցույթների հաշվին արդեն տնտեսված գումարները ուղարկում ենք հետ դեպի պետական բյուջե։ Սա նույնպես ողջունելի քայլ է, որովհետև սա խոսում է այն մասին, որ մրցույթները անց են կացվում բաց և թափանցիկ և էլեկտրոնային տարբերակով, ամենակարևորը։
Ուշադրության կենտրոնում բոլոր ոլորտներն են 2016-ին տնտեսումներ մարզը կունենա առողջապահության ոլորտում։ Կմիավորվեն Վանաձորի թիվ 1 և 4 պոլիկլինիկաները, արդյունքում կտնտեսվի 9-ից 10 միլիոն դրամ։ Եվ սա ամենը չէ։ Գյարգար, Գյուլակարակ, Կուրթան և Ագարակ համայնքների պոակները արդեն լուծարվել են և այդ ծառայությունները կիրականացվի Ստեփանավանի բժշկական կենտրոնի կողմից։ Պետք է ասեմ, որ այս միավորումները ինքննպատակ չեն արվում, ամենակարևորը այն ծառայությունները, որ մեր բնակիչները ստացել են տվյալ կառույցների կողմից, ստանալու են նույն ձևով, նույն որակի և մակարդակի, եթե ոչ ավելի լավ, ապա սա նույնպես կբերի ևս մի քանի միլիոն դրամի, կոնկրետ 7-ից 8 միլիոն դրամի տնտեսումների։ Մարզում տնտեսումներ ունի նաև կրթական ոլորտը, դրանցից մեկն օրինակ Բաղախփյուրի դպրոցի միավորումն է Մեծավանի դպրոցի հետ։ Եվ այս առումով այդտեղ նույնպես շուրջ 20 միլիոն դրամի մենք տնտեսումներ կունենանք։ Այնպես որ համոզված եմ, որ մարզպետանի պահպանման համար հատկացված միջոցներից տարեվերջին նույնպես կունենանք տնտեսված միջոցներ, և այդ տնտեսված միջոցների մասին ավելի կոնկրետ թվային տեսքով տարեվերջին մենք անպայման ձեզ կներկայացնենք։ Հայաստանում կոռուպցիայի մակարդակը բարձր է, հայտարել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Մենք պետք է վերականգնենք ժողովրդի վստահությունը, կոռուպցիայի աստիճանը պետք է հասցնել նվազագույնին, նշել է վերջինս։ Նրա խոսքով հակամենաշնորհային հանձնաժողովը պետք է հետամուտ լինի և գործիքներ կիրառելի ազորությունները գերազանցող տնտեսվարողի նկատմամբ։ Բոլոր մեխանիզմները կան, պետք է հետամուտ լինել այդ ամենն իրականացնելու համար։ Ինչպիսին է վերահսկողությունը Լոռու մարզում կոռուպցիայի դեմ։ Արթուր Նալբանդյանն ասում է, որ կոռուպցիայի դեմ պայքարը նոր չի սկսվել, այն անընդհատ է ու անընդ մեջ։ Ուղղակի նոր թափ և նոր տեմպ ենք հաղորդել կոռուպցիայի դեմ պայքարին։ Անկեղծ ասած, յուրաքանչյուր զարգացած երկրում կոռուպցիոն ռիսկեր միշտ էլ եղել են, կան ու կլինեն։ Այնպես չի, որ Հայաստանում կոռուպցիայի դեմ նորը սկսել են պայքարել։ Եթե մի քանի տարի հետ գնանք, ապա կտեսնենք, թե ինչքան կոռուպցիոն ռիսկեր են նվազել։ Եվ ես համոզված եմ, որ նման տեմպերով ճիշտ պայքարի դեպքում մենք կհասնենք գոնե եվրոպական մակարդակի, այնպես որ ցանկացած մակարդակի հասնելուց հետո էլ կոռուպցիայի դեմ պայքարը պետք է անընդհատ շարունակվի, որովհետև հետևողական չլինելու դեպքում կոռուպցիոն ռիսկերը մեծանում են։ Նշենք նաև, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի անցած շաբաթվա ելույթում կար հանձնարարական կառավարության ապարատի օպտիմալացման ուսումնասիրության վերաբերյալ։ Թող վարչապետը կառավարության ղեկավարին զեկուցել է, որ կառավարության ղեկավարի հրամանով ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որն իրականացնելու ապարատի օպտիմալացման իրավիճակային վերլուծություն և ներկայացնելու առաջարկություններ դարձյալ հանուն հասարակության շահերի և որդեգրած քաղաքականության։ Բոլոր պատկան մարմիններ, ովքեր որ կոչված են դրա իրականացման գործընթացներում պատասխանատու ձևով ուրեմն այդ հանձնարարությունները կատարել և հետամուտիներ յուրաքանչյուր մեր հայտարարության։ Դա մեզ համար շատ կարևոր է, նաև որպեսզի մենք վերականգնենք հասարակության, հանրության վստահությունը կառավարության իշխանությունների նկատմամբ։ Անահիտ Կապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Հիմա տեսանյութ Վանաձորի խնամքի կենտրոնից ներկայացնում է Անի Հարությունյանը։ Վանաձորի խնամքի կենտրոնի սաները նորից մեկ հարկի տակ էին համախմբել ծնողներին, ուսուցչական կազմին, հյուրերին։ Սրբադասված հայոց մեծերը միջոցառում, որը նպատակ ուներ փոքրիկներին մոտեցնելու հայոց պատմությանը, միասին թերթելու պատմության էջերը, վերհիշելու անմահ քաջերի անունները։ Սրբադասված հայերի մասին էր խոսքը, մեր մեծերի, որը և դաստիարակչական նշանակություն ուներ, և ճանաչողական, և կոչ էր մարդկությանը խաղաղության, աշխարի բոլոր մարդկությանը, և պատահական չէր, որ ասվեց, և այդպես ենք մտածում, որ եթե աշխարի բոլոր երեխաները ձեռքի տային, ապա մոլորակը խաղաղ կլիներ, այդպիսի ակնկալիքով էլ մենք ուսուսի տված փորձելու ենք մեր ապրելու կամքը աշխարին ապացուցելու, ահա այն դաստիարակչական հենքը, որով հենց կառուցված էր մեր այսօրվա միջոցառումը։ Այն ինչ որ այսօր դուք արեցիք, ինչ որ ձևով ուզեցիք, նորից ասել, որ այո, հաղթանակը մերն է։
Առանց բացառության գրեթե բոլոր փոքրիկների երազանքը մեկն է ապրել խաղաղ ու բարեկեցիկ երկրում, հայրենի հողին հաստատուն կանգնած և ապագայի հանդեպ ամուր հավատով։ Հայ զինվորի արյամբ ազատագրված հայրենիքը հենց այս փոքրիկների համար է ծաղկելու։ Մեծագույն մեղք կլինի չգնահատել ու չպահպանել այն, ինչ մեզ փոխանցել են մեր նախնիները։ Փոքրիկները առանձնակի ոգևորությամբ երգեցին և ասմունքեցին հայրենասիրական ստեղծագործություններ, կիսվելով իրենց երազանքներով։ Ես երազում եմ դառնալ զինվոր, որ մեր հայրենիքը պաշտպանեմ, և ես ցանկանում եմ, որ մեր զինվորները առողջ ու վերադառնան։ Ելեք ոտքի միաձուլվեք, հղիացեք այո ցույցով, մարաթուկի սուրբ զորությամբ դավիճանեք այո մայրեր։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Վերջին զանգի կապակցությամբ ուղերձը հղել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ 2015-2016 ուսումնական տարվա վերջին զանգի կապակցությամբ, թող իրականություն դառնան դպրոցական տարիներին հղկված, մշակված ու այսօր նպատակ ու աշխարհայացք դարձած ձեր երազանքները, ձեր ծնողների և ձեր համար ծնող դարձած մանկավարժների սպասելիքները։ Սիրելի շրջանավարտներ, կյանքում դուք բազմաթիվ խնդիրներ եք լուծելու և շատ անգամներ կանգնելու եք ընտրության առաջ։ Մասնագիտության ճիշտ ընտրություն, որպեսի ուսման և հետագա աշխատանքի ընթացքում լիովին բացահայտվեն ձեր ունակությունները, հավատքի ու քաղաքական տեսակետի ճիշտ ընտրություն, քանզի 1700 տարուց ավելի Հայաստանն ու հային ճշմարիտ հավատքն է պահել, իսկ ճիշտ քաղաքականությունը մեր զարգացման գրավականն է։ Կյանքի ընկերոջ կամ ընկերուհու ճիշտ ընտրություն, որպեսի վստահ լինեք հավատարմության, նվիրվածության, փոխադարձ հարգանքի և ընտանիքի ամրության մեջ։ Ուժեղ եղեք հոգով ու մարմնով, երբեք չընտրեք լավի ու վատի, չարի ու բարու, ազնիվի և անազնիվի միջև։ Այսպիսի դեպքերում երկընտրանք չպետք է լինի, եղեք արդարամիտ ու ընկերասեր։ Միշտ էլ հնարավոր է հաջողության հասնել, եթե կրթված ես ու աշխատասեր, կարողանում ես թափ դատել ու ճիշտ որոշում ընդունել, եթե ազնիվ ես գործերում և հավատարիմ ես սկզբունքներիդ։ Համոզված եմ, որ ուսման մեջ և աշխատանքում բարձր կպահեք ծնողների, ուսուցիչների և համայնքի պատիվը, իսկ ապրիլյան պատերազմում 18-ից 19 տարեկան պատանիների ցուցաբերած անկոտրում կամքը, խիզախությունն ու անձնազոհությունը ապացուցեցին, որ մեր երիտասարդությունը պատրաստ է ստանձնելու մեր հայրենիքի հզորացման և տնտեսական զարգացման աշխատանքների ողջ համակարգի պատասխանատվությունը։ Նաև դուք եք այն սերունդը, որ Հայաստանը դարձնելու է բոլոր հայերի երազած հզոր ու ծաղկուն հայրենիքը։ Հավատացած եմ, որ այդպես է լինելու։ Բարի երծ ես, սիրելի շրջանավարտներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել և կան սպասարկված դեպքեր։ Հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 120 հեռախոսազանգ, լուրջ դեպքեր և պատահարներ չեն գրանցվել։ Եղանակային փոփոխություններ սպասվում են։ Եղանակի առումով նշեմ, որ ըստ օթերոթաբանական կանից ստացված տեղեկատվության կրկին կդիտվեն տեղումներ, հատկապես օրվա երկրորդ կեսին և գիշերվա առաջին կեսին։ Հնարավոր է քամու ուժգնացում 20-ից 25 մետր վարժկյան արագությամբ, ինչպես նաև որոշ հատվածներում հնարավոր է կաշկուտ։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այս ժամին այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։